ուրեմն ինչպես ասացի, մեր ես խուսափում եմ հրապարակային ասելու այս բաների մասին։ Բայց այդուհանդերձ երևի պետք է անդրադառնալ եւ ասել, որովհետեւ սպասումները շատ են, անդրադարձներն էլ շատ են։ Ինչպես արդեն նշել եմ եւ ասել եմ, որ մեր շարժումը էլ ավելի ներառական դառնալու մասինը եւ էլ ավելի մասնակցային պատասխանատվություն ունենալու մասին։ Մենք տեսել ենք այս ընթացքում երկուսի էլ, չեմ ասի բացակայությունը, բայց որոշակիորեն այդ ամրությունը ասեմ։ Այս ընթացքում, այս քանի օրերի ընթացքում մենք եւ տարբեր քաղաքական ուժերի հետ ենք հանդիպել եւ շարունակելու ենք հանդիպել։ Եվ նաեւ տարբեր ոլորտային խմբերի հետ ենք հանդիպել, դասախոսներ են, մշակույթի գործիչներ են, որոշ բժիշկներ են եւ այլն, եւ այսպես շարունակ։ Ինչպես նաեւ են կառուցվածքային մարմինը ստեղծվել եւ ստեղծվում, որը այս մի քանի օրը կվերջնականանա, մեծ թվով, չափազանց մեծ թվով խոսնակների ինստիտուտն ենք սարքել, մեծ անուններով, այսինքն հսկայական ցանկով, որոնք նաև ներգրաված կլինեն մեր ամբողջ աշխատանքների մեջ։ Մեզ շատ հաճախ են հարցել, եւ անպայման չի, որ մարդիկ ճանաչեն իրենց, մարդիկ կլինեն, որոնք նոր դեմքեր են, նոր կերպարներ են։ Ինչպես նաև այս շարժումի, այսպես ասած, ճակատը շատ շուտով կձևավորվի եւ դա էլ կտեսնեք ուղղակի աչքով տեսանելի են կլինի։ Երեք մեծ հանդիպում ենք ունեցել մեր երիտասարդության հետ։ Շատ ուրախ եմ, որ այդպիսի հանդիպում տեղի ունեցել է ակտիվ մասնակցությամբ։ Հա, ուզում եք ծափահարեք։ Եվ դա էլ ընդլայնվելու է, ուղղակի շատ ավելի է ընդլայնվելու։ Առաջիկա օրերին արդեն այս ուրբաթ օրվանից, իմիջայլուց ասեմ, պետք է կարգավորվի այդ հարցը, որովհետև որևէ ձևով չի կարգավորվում։ Առաջիկա օրվանից, ուրբաթ օրվանից սկսած մենք գնալու ենք այն վայրերը, որտեղ, այսինքն գնալու ենք մեր մարզային շրջանները եւ նաեւ մեր քաղաքական ուժերին, հասարակական ուժերին։ Մենք տեղեկացնելու ենք այդ օրվա մասին այցելությունների։ Մեր հորդորնը, որպեսզի տեղում ունեցած իրենց կառույցներին թելադրեն, կամ մեզ միանան, ովքեր ցանկանում են տեղում ունեն, եթե կառույցներ, թելադրեն, որպեսզի այդ հանդիպումները տեղ ունենան։ Պետք է գնանք գյուղերով, հողերով, ամեն տուն գրեթե հասնելով։ Մենք մարդ բերելու հետևից չպետք է գնանք։ Մենք մարդկանց պետք է ցույց տանք ուղակի կենթանի շփումով, չվախենալով, որ մեզ երկու բառ ավել կարող է ասեն։ Մենք պետք չի, որ վախենանք մեր ժողովրդից, պետք չի, կարիք չկա։ Եվ այդ կենտրոնացումը պետք է տարածվի ուղակի, ժողովուրդ ջան։ Տեսեք, ես ինչու եմ ասում, դա պետք է կարգավորվի։ Սա ասում եմ այն զգացումի մասին, որ ինքնաբուխ կերպով շատ բանը տեղի ունենում։ Գիտեք, որ երեք չէ առաջի օրը մենք մեկնել էինք Կիրանց և Ոսկեպար։ Նախ ուզում եմ վերստին մեր Կիրանցի և Ոսկեպարի ժողովրդի ողջույնները փոխանցել բոլորին։ Ինչու ենք գնացել։ Նախ որ մարդկանց հանդիպելու, մեր ժողովրդին, որովհետև ինչ որ ժամանակահատված կտրված են, թե պետ իրենք կամ մի մասը իրենց ակտիվ կերպով մասնակցում են, իսկապես ակտիվ կերպով բոլոր գործողությունը, հիմա էլ որ փնտրեմ, կարող է այստեղ տեսնեմ, ուրեմն մասնակցում են ամբողջ գործընթացներին բոլոր, բայց նաև գնացել ենք տեսնելու, որ կարծեմ ճակատենում ասել էր հեռախոսը ցույց տալով, որ այդ ներքին հանդում ցանկապատ ենք դրել։ Մենք գնացինք այդ ցանկապատը փնտրելու հետքերով։ Վստահեցնում եմ ձեզ, այդ միջև այդ ժամը չկար այդ ցանկապատը։
ինչպես ոսկե պարծի մեր պապիկներից մեկն ասես, դա միայն իր հեղախոսի մեջ է։ Այսօր արդեն մեր գնալուց հետո այսօր արդեն ինչ որ զողեր ենք տեսել այնտեղ, նկարել ուղարկել են նետված դաշտում։ Բայց դա չէր իմ պատմելիքը։ Այս ամբողջ ճանապարհին, երբ մենք 5 մեքենայով կամ մի քանի մեքենաներով որոշել ենք գնալ, մինչև հասան Իջևան, արդեն մեքենաները դարձել են մոտ գրեթե 70-ի մոտ։ Առանց մեր ասելու, առանց մեր հրավերին։ Ես նույնիսկ Տիրանցում գանգատվում եմ մեր այս ամբողջ Շարասյան մասնակիցների վրա, մեր սիրելի հայրենակիցների, ասում են, ինչու եք եկել, խանգարում ենք մարդկանց հետ խոսելու, եւ այն հազիվ առիթ է, որ հասկանանք իրավիճակն ինչ է այս մարդկանց, վերստին հասկանանք։ Իրենք ինձ ասացին, լավ են արել, եկել են, լավ են արել։ Մենակության զգացումն է մարդկանց մոտ, ժողովուրդ։ Իրենք այնպես ինչպես բարձվել է, որ սա ձեր խնդիրն է, բայց միևնույն ժամանակ իրենք են այդպես զգում։ Եվ մենք հենց դա ենք ուզում ասել, երբ տեսել են բազմազան տարբեր տեղերից եկած իրենց հայրենակիցների հետ, քաջալերանք են զգացել։ Եվ դրա համար են ասում, լավ են արել, որ եկել են, մի ասա, թե ինչի են եկել, լավ են արել։ Եվ մենք առիթը պետք է ստեղծենք բոլոր իմաստներով, անցնելուց կլինի, հեռախոսով կլինի, եւ ոչ միայն այդ ժողովրդին, այլ ընդհանրապես այս շարժման մեջ գտնվող յուրաքանչյուրի հանդեպ այդ խնամքը կարևոր է մեզ համար։ Մենք այս դաշտում, այս հրապարակում իրար հետ ենք ծանոթացել։ Ես շատ շատերի չեմ իմացել ովքեր են, բայց այստեղ ենք ծանոթացել։ Այստեղ ենք միասին հազար մի ճանապարհներ անցել, արևիտակ կլինի կամ ուրիշ հանգամանքներում, ոստիկանական շարքերի առջև կլինի կամ ուրիշ տեղ։ Միասին ենք փախարակումներ ստացել, միասին ենք ինչ-որ չափով հաջողություններ արձանագրել։ Եվ այո, եւ իրար լքելու իրավունք չունենք ուղղակի, ոչ միայն լքելու, այլև իրար պետք է նաեւ փնտրենք, իրար փնտրենք։ Մենակ չմնալու զգացումը պիտի մեր մեջ շատ արմատացած լինի։ Եվ Սուպանայի բակը հավաքվելու այսպես ասած հնարավորությունը մեզ համար, նաև հենց դրա համարը, հենց այդ պատճառովը, սա ամենակարևոր հատկանիշն է մեր այս շարժման, ժողովուրդ։ Ոմանք գործողություններ են ուզում, ակտիվ չգիտեմ ինչեր են ուզում, բայց այս հանգամանքը չպետի մոռացվի, չպետի մոռացվի, մենք իրավունք չունենք։ Եվ այս ամբողջ հավաքը կամ Սուրբ Աննայի բակում հավաքվելը մեզ համար մեր այս պայքարի եւ շարժման արյունատարը պետք է լինի, զարգերակը պետք է լինի։ Այստեղ շատ բաներ են եփվելու։ Եվ ձեզ ուղղակիորեն ասեմ, թե այն որ համաչել եք շատ բաներ։ Ուրեմն եւ այս բակն է լինելու այն օջախը կամ այն վայրը, որը այս ամբողջ պայքարի, այս սրբազան պայքարի գաղափարաբանությունը, տեսիլքը, ամեն ինչը, որը հանունի մասին է, հանուն ճշմարտության, հանուն հաշտության, որը արժեքների փոփոխության մասին է, ասել եմ, ավելին է, քան իշխանապողությունը, մեր քաղաքական ուժերը մի գուցե զուտ պատկերացումների իմաստով դա առաջնային չեն համարի, բայց ամենաառաջնային խնդիրն է այդ արժեքների փոփոխությունը մեր կյանքում, մեր մտքում, մեր սրտում։ Առանց այդ հիմքի ոչ մի բան չի կառուցվելու։ Հազար անգամ էլ իշխանապողություն լինի մեր երկրում, մեր պետությունը չի կառուցվելու, հակառակ քանդվելու է, եթե չլինեն արժեքների փոփոխությունը։ Հետևաբար այդ հանունը, այսպես ասած, պետք է հասնի յուրաքանչյուրին, յուրաքանչյուր մարդու, քաղաքացու, եւ տեսական դաշտից դուրս գա, եւ
այդ դատողություններից, վերլուծություններից, դրանք լավ բաներ են, բայց դուրս պիտի բերենք դա։ Դուրս պիտի բերենք տեղափոխելով ուղղակի իրականություն, մեր ոտքերի տակ տեղափոխելով։ Մեր Տերն ասում է, նայում եք երկնքին, ասում եք անձրև կգա, արև կլինի, քամի, խորշակ, ամեն ինչի մասին խոսում եք, բայց մոռանում եք ձեր ոտքի տակի քարը տեսնելու։ Հիմա մենք եւ երկնքին պիտի նայենք, այդ խորշակին ու անձրևի գնահատելու, բայց եւ առավել եւս մեր ոտքի տակի քարը տեսնելու։ Այս երկուսը համատեղ պիտի գնա, ներդաշնակ։ Հետևաբար, հատ ապարը մի քանի։